Անի Երանյանը վերջերս երկրորդ անգամ հյուրընկալվել էր Մհեր Բաղդասարյանի տետ-տա-տետ հաղորդման շրջանակներում։ Հաղորդման ընթացքում նա խոսել է ծնողների ամուսնալուծության մասին։ Դերասանուհու խոսքով հենց իր մայրիկի ջանքերի շնորհիվ է, որ իրենց հաջողվել է, որ երկրորդ ընտանիքի հետ այդքան ջերմ հարաբերություններ ունենալ։ Ըստ Անիի, մայրը և խորթ մայրն այնքան ջերմ հարաբերություններ ունեն, որ նույնիսկ միասին մեկնում են իրենց հանգիստ վայրերում։ Դերասանուհին նշել է նաև, որ հենց իր մայրիկն է իրեն տեղեկացրել, որ հայրը ևս մեկ երեխա է ունենալու։ Անին անկեղծացել է նշելով, որ բոլորը վախենում էին իրեն այդ մասին հայտնել, սակայն մորը դա հաջողվել էր անել շատ նրբանկատորեն, թեպետ ինքը նաև վախենում էր, որ կարող է նախկինի պես չվայելել իր հայրիկի սերը։ «Միայն մայրիկի շնորհքն է, որ մենք բոլորս այսքան ջերմ հարաբերություններ ունենք. Աղբորս համար ուղղակի խելագարվում եմ, ես գիտեմ, որ ունեմ նրան. Իմ մաման ու հորս կինն էլ շատ լավ հարաբերություններ ունեն. Այս վերջերս երկուսին ուղարկել էի հանգստանալու. Ամեն օր պետք է պարտադիր խոսեն, կիսվեն. Էլի եմ ասում, որ դա իմ մամայի շնորհքն է, ամեն մեկը չի կարող նման բան անել. Իմ կարային դա հաջողվել է, պապայիս ընտանիքին էլ եմ դա ասում, որ եթե մամաս այդպես չլիներ, այդքան ջերմ չէինք լինի», ասել է Անի Երանյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։